Այս օրերին ամենահաճախ խոսվող թեմաներից մեկն այն է, որ Հայաստանը ժամանակին պէտք է համաձայներ առաջարկվող ղարաբաղյան փոխզիջումային կարգավորումներին, այդ կերպ խնդիրը կլիներ լուծված, չէր լինի պատերազմ, չէին լինի այսչափ զոհեր, կորուստներ։ Սակայն հարցը երբեք միայն Հայաստանի զիջել-չզիջելու ընտրությունը չի եղել, դա ուժային կենտրոնների բախման դաշտ էր։ Ռուսաստանի, Թուրքիայի, Միացյալ Նահանգների, Եվրոպական Միության, եվրոպական ուժերի։ Նրանց համար առաջին հարցը սա էր. խնդիրը պէտք է կարգավորուի այնպես, որ մեծանա սեփական ազդեցությունը, թե այնպես, որ ուժեղանա ուրիշը։ Եթե սա մոռանում ենք, ստացվում է, որ խաղաղությունը կախված էր միայն Երևանի ստորագրությունից։ Մինչդեռ Հայաստանը չէր կարող միանձնյա որոշել վերջնական լուծումը, անգամ եթե պատրաստ լիներ ամենածանր զիջումներին։ Ռուսաստանը չէր կարող միակ որոշողը լինել, որովհետև Ադրբեջանի վրա չուներ այն վերահսկողությունը, ինչ ուներ Հայաստանի վրա։ Մյուս կողմում էլ Թուրքիան էր, որն իր ամբողջ կշռով խափանում էր ցանկացած լուծման տարբերակ, որը կլիներ իր հաշվին։ Իսկ Միացյալ Նահանգները եւ եվրոպական երկրները չէին թողնի, որ տարածաշրջանը բաժանվի մեկ կենտրոնի կամքով։ Ահա թե ինչու անգամ այն պահերին, երբ Երևանը պատրաստ էր ընդունել անգամ շատ ցավոտ զիջումներ, Բաքուն ամեն անգամ բարձրացնում էր պահանջների նշաձողը, շեմը։ Դա տեսանք նույնիսկ Կազանի փուլում, երբ թվում էր համաձայնությունը մոտ է, Ադրբեջանի ղեկավարը սեղանին դրեց նոր պայման եւ ամեն ինչ փլվեց։ Ոչ թե նրա համար, որ Հայաստանը չուզեց խաղաղություն, այլ որտեւ իրեն զգում էր ավելի մեծ խաղի մաս, որտեղ բոլորը հաշվում էին իրենց շահը, ոչ թե մեր անվտանգությունը։ Ուրեմն ամեն ինչ Հայաստանից էր կախված թեզը քաղաքական ինքնախաբեություն է։ Այն մաքրում է մեծ ուժերի եւ Ադրբեջանի պատասխանատվությունը ու ամբողջ բեռը գցում է Երևանի վրա։ Ճիշտ եզրակացությունն այլ է. մեզ պետք է պետություն, որն ունի իրոք ինքնուրույն կամք, հզոր անվտանգային եւ դիվանագիտական համակարգ։ Պետություն, որը հասկանում է ուժային կենտրոնների խաղը, բայց չի հանձնվում այդ խաղին եւ իր ճակատագիրը չի տալիս ուրիշների ազդեցության հաշվարկների ձեռքը։